19 տարի առաջ կազմավորված հայոց բանակն այսօր տարածաշրջանի ամենահզոր ու մարտունակ բանակն է։ Այս կարծիքին են մեր համաքաղաքացիներից շատերը։ Թեև վերջին շրջանում բանակում դժբախտ պատահարները դարձել են հաճախակի, սակայն բանակի մասին մեր քաղաքացիները հատկապես այսօր խոսում են մեծ հպարտությամբ։ Հայ ժողովրդի երբևէ ձեռքբերումներից ամենամեծագույնն է, որ ունենք մարտունակ բանակ։ Վստահելի գործող ուրույն բանակ է։ Տարածաշրջանում ամենակայուն բանակն է այսօրվա դրությամբ։ Վստահ եմ, որ ավելի պիտի լավանա և պիտի մեր տեսիլքի, մեր երազանքի հզոր բանակ ունենանք։ Վիճակը շատ լավ է, շատ նորմալ է։ Մենք էլ մեր պարտն ենք կատարում մեր հայրենիքի, մեր հողու ջրի հանդեպ։ Հարցված քաղաքացիները համոզված են, որ թեև հայոց բանակն անթերի կառույց չէ, սակայն առկա խնդիրները լուծելի են։ Թերացումները ոչ միայն բանակում է, շատ բոլոր ասպարեզներում իր չափով երևի կան թերացումներ, բանակը պրոստը ավելի մարդկանց աչքի կենտրոնում է, դրա համար ավելի շատ է խոսում։ Բանակում խնդիրներ չկան։ Բանակում կա ծառայություն, կա նվիրվածություն, բանակում կա հայրենիքի հանդեպ սեր։ Շնորհավորում եմ ողջ բանակի անձնակազմին, նախարարից մինչև վերջին շարքային զինվորը։ Նելի Լազարյան, Հասմիկ Ֆարոյան, Այբֆե։